Վերջին օրերին Լոռու մարզում աննախադեպ տեղումներ են։ Բուքը անդադար տեղացող ձյունը մարախուղն ու սառնամանիքը ճանապարհների քաոսային վիճակի պատճառ են դարձել։ Չնայած ճանապարհների մաքրման աշխատանքները տարվում են շուրջօրյա արտակարգ ռեժիմով, այնուամենայնիվ երթևեկության հետ կապված դժվարություններ են առաջանում։ Ճանապարհներն ընդհանուր առմամբ երթևեկելի են բոլոր մեքենաների համար, բացի կցորթիչով ավտոմեքենաների համար։ Ճանապարհը սպասարկող բոլոր կազմակերպությունները աշխատում են ճանապարհը պահել երթևեկելի։ Արդեն 3 օր ճանշինների աշխատակիցները անդադար ձնամաքրման աշխատանքներ են իրականացնում։ Աշխատակիցների խոսքով, թեև ձյունը չի թողնում արված աշխատանքի արդյունքը երևա, բայց իրենք ուժերի ողջ լարումով պայքարում են անվտանգ երթևեկն ապահովելու համար։ Վերջին 3-4 օրվա ընթացքում աննախադեպ տեղումներ են տեղի ունեցել Լոռու մարզում։ Նույնիսկ մինչև մի քանի ժամ առաջ փակ էր M8 միջ պետական նշանակության Վանաձոր Դիլիջան ճանապարհը, բայց ճանշինի աշխատակիցների հետ միասին տեխնիկաներով օր ու գիշեր աշխատելով բացեցին ճանապարհը։ Նույն խնդիրը կար M6 միջ պետական նշանակության վրա։ Վանաձոր Ալավերդի M6 միջ պետական ճանապարհի 33 կիլոմետր հատվածից 5 կիլոմետր հատվածում է, որ խնդիրներ են առաջանում։ Այստեղ վթարավտանգ իրավիճակ է ստեղծվել կցորթիչով մեքենայի պատճառով։ Առաջյան պատճառով որոշակի խնդիրներ առաջացել են կցորդիչով ծառայական մեքենաների հետ կապված, որոնք չեն կարողացել տեղի շարժվել։ Այս պահին էլ մաքրման աշխատանքներ կատարվում են։ Ներկադրությամբ մարզի ճանապարհները դժվարանցանելի են, պատասխանատու մարմինների կողմից շարունակվում են աշխատանքներ իրականացվել։ Արգելի քաղաքացիներ, հորդորում ենք ձեզ երթևեկել խիստ անհրաժեշտության դեպքում եւ բացառապես ձմեռային անվադողերով։